Հրկիր ինձ Տեր, քանզ ես Սուրբ չմնաց, նվազեց ճշմարտությունը մարդկանց որդիների մեջ, սդությամբ խոսեց մարդը մարդու հետ, սրտերը հաղորդակցվեցին նենք շրթունքներով, Տերը կոչնչացնի բոլոր նենք շրթունքներն ու լեզուները մեծախոս, որոնք ասացին, երկարեցնենք մեր լեզուները, մենք շրթունք ունենք, արդ ով է մեր Տերը, աղքատի տարապանքին և տնանքի հեծության համար, այժմ ես կելնեմ, ասում է Տերը, կբերեմ իմ փրկությունը և վստահ կլինեմ նրանց վրա, տիրոջ խոսքերը Սուրբ խոսքեր են, ինչպես ընտիր ու փորձված արծաթ, յոթնապատիկ մաքրված և զտված հողից, դու Տեր, պահպանեցիր մեզ և փրկեցիր այս ազգից մինչև հավիտենություն, ամեն կողմ ամբարիշտներ են շրջում, քո բարձրության համեմատ դու մեծություն տուր մարդկանց որդիներին։